Так, ժողովուրդ։ Կլիենտի կողմից կամ stakeholder-ի կողմից ստացվող դոկումենտը որպես այդպիսին պարունակում է իր մեջ երկու տեսակ requirement, հա? Functional requirement ու non-functional requirement։ Որպես այդպիսին testing type-երն են բաժանվում այդ երկու ձևի, հա, երկու տեսակի test type-եր գոյություն ունեն։ Functional test type-երը, functional testing-ը n type-ն է, հա, n տեսակն է testing-ի, որը ստուգում է հենց այդ functional requirement-ի կատարումը։ Okay։ Functional test-ը հիմնված functional requirement-ի մասի վրա ստուգում է բոլոր առանձնահատուկ ֆունկցիաները հատ-հատ, հա, իրանց միասին աշխատելու հատկությունը ու ինչպես նաև առանձին ինչ որտեղ իր օգտագործելիությունը։ Այսինքն, երբ որ մեր պրոյեկտը որպես այդպիսին կառուցենք, ենթադրենք պատ է, հա, ինքը, ստուգվում է ամեն մի հատ այդ տուֆը առանձին, հա, հետո ստուգվում է պատը ընդհանուր, հետո ստուգվում է n, որ եթե մենք այդ պատը ուզենանք քանդենք, տանենք ուրիշ տեղ հավաքենք, հա, կամ այդ պատը ուզենանք կիսենք երկու տարբեր տեղ, սարքենք ամեն մեկից մի հատ շենք։ Հնարավոր է, թե հնարավոր չի։ Բայց այդ ամեն կետը պետք է հստակ դոկումենտացված լինի, հստակ պահանջով լինի։ Ինչ կարելի է էլ ստուգել functional test-ի շրջանակներում, հա։ Իհարկե հիմնական մեր ֆոկուսը այդ բանն է, մեր application-ն է, բայց կան բաներ, որոնք սպეციფიկ կարան պահանջված լինեն, կոնկրետ կախված մեր կլիենտի ցանկությունից, հա, application-ի ոլորտից, user-ների տեսակից, հա, կամ ինչ որ security-ից ելնելով։ Կարա կախված լինի ռիսկերից, կարա կախված լինի ինդուստրիայից եւ այլն, շատ տարբեր բաներից ելնելով։ Միակ բանը, որ շատ քիչ է գրած, այն մյուսների մասին ահագին շատ ինֆորմացիա կարաք գտնեք, միակ բանը, որ ուզում եմ հատուկ շեշտեմ, դա error condition-ների ստուգումն է, որը առաջի հայացքից, երբ որ նոր է սկսվում պրոյեկտը, միշտ գնում է վերջի պլան, հա, ամենավերջում արվող գործ, բայց տվյալ մոտեցումը միշտ բարդացնում է մեր կյանքը։ Ինչի, որովհետև ինչքան գնում է application-ը դեպի իր ինչ որ մի հատ ֆազայի ավարտը, հա, կամ вообще development process-ի ավարտը, այդքան իր մեջ ակնհայտ երևացող error-ները պակասում են։ Հա, այսինքն մենք ձգտում ենք նրան, որ այդ error-ները կչանան, բայց իրանք անխուսափելի են։ Հնարավոր է տենց դեպքեր շատ է լինում, որ user-ը կարա face անի ինչ որ error-ների, ու դրանք պետք է հստակ մշակված լինեն։ Պետք է ունենան հստակ իրանց ձևը, պետք է ունենան հստակ message, պետք է ունենան թե ինչ անել դրանից հետո, հա, այդ instruction-ը ու կյանքը։ Կա տենց մի հատ process error handling-ի, որը նորմալ process է, հա, այսինքն հստակ սահմանվում է, թե ինչ error-ներ կարանք մենք ունենանք ու որ դեպքի համար ինչ է պետք անել։ Դրանք ինչքան ենթադրաբար ավելի շուտ ստուգվեն, այդքան ավելի հեշտ է իրանց ստանալը, հա։ Հետո երբ որ բարդանում է application-ը, մեծանում է կամ ինչ որ feature գնում է հետին պլան, այդքան իր մեջի error-ների արտահայտվելու հավանականությունը կչանում է։ Okay։ Դեպքում կարևոր չի error-ը ու ինքը կարող է Այս defect-ների մասին չի խոսքը, այս նորմալ processual error-ների մասին է խոսքը։ Երբ որ application-ը օգտագործելուց ինտերնետը անջատվում է, հա, երբ որ application-ը օգտագործելուց mobile-ի դեպքում ես չգիտեմ, շատ եմ նկատում, որ սկսեք հիմա մի քիչ շատ ուշադրություն դարձնել, կտենաք շատ է լինում տենց բաներ,
հիմնականում push notification-ների պատճառով notification-ը եկավ, գնացիք ուրիշ application հետ եք գալիս, ձեր հին app-ը չի աշխատում։ Հա, այսինքն դրանք կոնկրետ պետք է մշակվի case-եր են, որոնք հիմնականում տենց մնում է, հա, մնում է ու վերջում ոչ մեկ դրան ուշադրություն չի դարձնում ու app-ը տենց ապրում է տարիներով, մինչև մի հատ դավադի տեղած user, չգիտեմ, այսպես mail է գրում, ասում են, «Օ, այդ մոռացել էինք, բայց դա լավ բան է», ասում ես մարդը։ Փաստորեն, ես մեր 1 միլիոն հոգի օգտագործողը ամեն օր ինչ ասես ասում եմ ես, ինչա իր application-ը չի աշխատում, ուրիշը տենց application-ը չկա, թե չէ որ ելներ վաղուց մերը ջնջել էր գնացել էր լեներ օգտագործում։ Անկեղծ շատ կան տենց բաներ, որ ամենալավը իրանց app-ն է, մենք էլ գիտենք, որ այդ ամենալավն է, բայց ստիպված ենք այդ օգտագործում, որ ուրիշ չկա կամ մնացածը вообще վատն են։ Բայց իրենք իրոք այդ վիդեոներին շարժին դարձնում են։ Պարտադիր, հա։ Ոնց են տեղեկացնում user-ները նախորդ, հա, ինչ որ մի ձևով ոնց են տեղեկացնում, որ այս ինչ եղել է, ոնց են ցավը։ Չէ, մշակվում է այդ process-ը, հա։ Նույն երբ որ, չգիտեմ, ինչ որ միտեղ login ելնելուց սխալ login password ես գրում, նորմալ տեղերում, ասես նորմալ error message է, չէ՞ գալիս, որ կամ login-ը կամ password-ը սխալ է, ուզում ես, չգիտեմ, ասենք reset անես password-ը, եթե չես հիշում եւ այլն, ու մշակվում է այդ համակարգը, հա, բայց օրինակ շատ բան, ինտերնալ օգտագործվող tool-երում, նամանավանդ հայկական արտադրության, լիքը կան տենց բաներ, որ ասենք, չգիտեմ, մարդը պրոստը չի կարող login ելնի ու չի հասկանում խի։ Հա, այսինքն դու գրում ես քո login-ը, քո password-ը, ու քեզ կյանքում չի հուշի այդ application-ը, որ caps lock-ը միացրած ես հավաքում, ախպեր կարող է պետք չի։ Մի հատ կարող է անջատած փորձես լինի։ Հա, ու 3 անգամ login-ից հետո, չգիտեմ, քո account-ը բլոկ ալնում, պիտի զանգես ուրիշ բաժին, այդ բաժինը զանգի ուրիշ բաժին, ու в общем, տենց սաղ կյանքդ անցնի քո account-ը հետ բերելով։ Հա, դրանք նորմալ process-ներ են, այդ error handling-ի մասին է խոսքը։ Այսինքն case-եր, որոնք նորմալ է ունենալ application-ում, բայց դրանք պիտի մշակված լինեն։ Ուզում էի կանգնեմ ծափտամ, լուրջ ասենք, այդ մարդիկ вообще, ու ոչ միայն իրանք էլ, ուրիշ նաև այդպես բանկային soft գրող մի հատ էլ ունենք։ Վաղուց մի տարի առաջ Ես LS-ից եմ եկել, չկար, ես վերջերս մի անգամ Հա, բայց իրանք մի 20 տարի կան։ Հա, գիտեմ, ես Elsoft-ում շատ հաճախ եմ ելնում ու այն որ իրանք այսպես նստած են ոնց որ սաղ արել ենք, սաղ։ Բա, բայց իրանք են մեղավոր դրանում, իրանք էլ են ընդունում, որ իրանք են մեղավոր։ Հա։ Լավ, ինչևէ հասկացանք error handling-ի մասը, հա։ Բաների հաստատում։ Ըստ թեորիա, վերջի փուլը։ Բացարձակ, չէ, ըստ պահանջի ու ըստ կոնկրետ ըրեաների։ Ալում են անեն։ Այդ process-ները, որ գոյություն ունի, դրանց պետքա հետևել, որ տենց կատարվի, հա, այսինքն դա էլ է մեր գործի մեջ մտնում։ Երբ որ մարդը feature-ը սարքում ու իր validation-ը ու error handling-ը չի սարքում, պետքա ասել, որ սարքի, հա, այսինքն պետք չի թողել այդ հետևը։ Ամեն ինչի error handling-ը սարքվում է իր հետ։ Հա, դրանք մի կոմպոնենտի մեջ են մտնում։ Ինչպես է կատարվում functional test-ը ու вообще կարելի է ասել ինչ որ չափով նաև non-functional test-ը, իրանք շատ մոտ են, հա, կատարման ձևը, вообще ոնց է տեստը արվում։ Միշտ առաջի հերթին պետք է հասկանալ, թե ինչ ենք տեստանում ու խի։ Հա,
ինչ որ feature-ն ենք տեստանում, որտեղ ենք անում ու ինչ ենք ուզում ստուգենք։ Երբ որ հասկացանք մեզնից ինչա պահանջվում, նոր մենք ենք ինչ որ մի բան պահանջում։ Հա, այսինքն մեզ, եթե մենք ինքներս չենք կարա սարքենք, կարա պետք լինի test data։ Հա, օրինակ, երբ որ մենք պիտի տեստանենք login-ի ֆունկցիոնալ, մեզ պետքա արդեն սարքած user, հա։ Եթե մենք sign up-ի գաղափար չունենք application-ում դեռևս, հա, կամ չենք էլ ունենալու մեր user-ները background-ում սարքվող են, հա, կամ ուրիշ տեղից են գալիս մեր user-ները, մեզ պետքա մի հատ գոնե պատրաստի user, որով մենք կարողանանք ստուգենք մեր login-ի ֆունկցիոնալը, հա։ Այդ պատրաստի user-ը, որը ինչ որ տեղից գալիս է, եթե մենք չենք կարող սարքենք, այդ մեր test data-ն է։ Test data-ն իրանից կարա ներկայացնի absolute ամեն ինչ, հա։ Տարերի, բառերի, թվերի կոմբինացիայից բռնած մինչև ֆոտո, վիդեո ֆայլեր, աուդիո ֆայլեր, в общем, ինչ մտքներով է տանցնում, որ կարա օգտագործվի application-ի մեջ, կարա դառնա մեր test data։ Okay, հասկացանք ինչա մեզնից պահանջվում, ինչ input-ներ ունենք ու ինչ output ենք ստանալու, սարքում ենք մեր test case-երը, հա, ինչ տարբերակներ ունենք տվյալ բանը ստուգելու համար, հա, անել այս գործողությունների հերթականությունը n, այդ ամեն ինչը հավաքել կառուցելուց հետո տեղի ունենում test execution-ի process-ը, մի փուլով, մի քանի փուլով, մի հոգով, մի քանի հոգով կապ չունի, process-ը նույնն է, հա, այսինքն եթե մի feature-ի վրա team-ը աշխատում, կամ կարելի է բաժանել, որ չգիտեմ, team-ում 3 հոգի test data են սարքում, այն մյուս 3-ը test case են գրում, հա, հետո բոլորով միասին execute են անում այդ ամեն ինչը, որ այդ գիտելիքը, հա, process-ի մասին պիտի բոլորի մոտ հավասար լինի։ Նախ առաջին հերթին մեր տվյալ պահի աշխատանքի համար, հետո պիտի հաշվի առնենք, որ մեզնից հետո էլ կարող է մարդիկ գան, ովքեր որ խնդիր ունենան գիտելիք ստանալու հետ կապված, հա, այսինքն մեզնից հետո ջրհեղեղ պրինցիպը ստեղ չի աշխատում երբեք, հա, որովհետև հիշեք, որ միտեղ էլ դուք եք հեսա նոր գնալու ու կախված նրանից ձեզնից առաջ ովքեր են աշխատել այդ պրոյեկտի վրա, դուք կամ այսենց ադապտացվելու եք այդ պրոյեկտին կամ տենց մի ամիս ասելու եք, որ ինչ պետք է անեմ ես ստեղ, հա, ասենք ինչ անեմ հիմա, ինչ են ուզում ես մարդիկ ինձնից։ Այդ ամեն ինչից հետո տեղի է ունենում ամփոփման process-ը, հա, ցանկացած execution-ից հետո պիտի հասկանանք ինչ ունենք այդ պահին։ Եթե defect ունենք, դրա report-ն է գնում, եթե defect չունենք, չունենալու report-ն է գնում, հա։ Երկու դեպքում էլ, success-ի դեպքում էլ, fail-ի դեպքում էլ, միշտ ինչ որ մի հատ ինստանցիայի պիտի ասենք, որ կամ վատ եղավ, կամ լավ եղավ, հա։ Լավ եղավը հանդիսանում է ինդիկատոր, որ կարելի է գնալ հաջորդ փուլ, հա, ինչ որ մի հատ ուրիշ process-ի անցնել, գնալ հաջորդ feature-ին կամ տվյալ feature-ը տանել դեպի production, վատ գնացը նշանակում է, որ պիտի նորից այդ ամեն ինչի վրայով անցնվի, հա։ Պիտի գնա այդ defect-ը fix-ման, պիտի հետ գա նորից testing-ի, նոր դրանից հետո էլի նույն process-ը, հա, այսինքն այդ ցիկլը անընդհատ է։ Եթե պետք է։ Հեսա test case design-ի ժամանակ այդ կրիտերիաները, հա, ու այդ ֆիլդերը բոլորը կանցնենք։ Մի հատ շատ լավ tool կա, որ ոչ մեկ չի օգտագործում, հələ նոր է այդ product-ը, բայց ինձ ահավոր դուր է եկել, որտեղ իրանք ամեն ինչ ունեն մեջը, в общем, հենց բացեք երևա, ով էր ուզում հարցնել։ Ես բանա պրոյեկտա տեստ է սարը, ինչ որ մի հատվածում բաղից գտե, ուղարկե նորից դզրնեն հետ են ուղարկե, հիմա դու պետք է նորից սաղ տեստ անես, հա, որովհետև կարող այդ դզածը ինչ որ ֆունկցիա խախտել անդր։ Вообще, это ла կախված ինչ որ մի հատ բանից,
հա, այսինքն նայած քո գտած դիֆեկտը ինչքանով է առնչվում պրոյեկտում եղած մնացած բաների հետ, հա։ Կարող է ինքը տենց շատ սպეციფიկ սահմանափակ ընդամենը մի case-ով ստուգվող պրիմիտիվ բան է, հա, որը բայց կարևոր շատ բան է։ Այսինքն երբ որ իրան ֆիքսում են շատ փոքր տարածքում, հա։ Եթե ինքը չի ազդում մնացածի վրա, պետք չի մնացածը նորից ստուգել։ Այդ ամեն ինչը ոնց որ պիտի այդ ինֆորմացիայով լրացնենք, հա, այսինքն եթե չգիտենք դաժե դա ազդում է ինչ որ մի բանի վրա թե չէ, միշտ կարելի է հարցնել ու առհասարակ անկախ բանից, level-ից, հա, պաշտոնից եւ այլն պրոյեկտում ունեցած դիրքից, company-ում ունեցած դիրքից հարց տալը, եթե մի բան չգիտենք, միշտ ողջունելի է, բայց ամոթ չի երբեք, հա, այսինքն միշտ եթե դու հարց ես տալիս, ասում ես, ես ինչ բանը չգիտեմ, մենակ ստեղ ենք օգտագործում, թե 1000 տեղ կա, որ ես կարողա չեմ տեսել, հա, նոր եմ եկել պրոյեկտ կամ այն մնացած մասերում գործ չեմ արել, ես իմ մասում change եմ ուզել, կարող է իմ ուզած change-ը Պողոսի, Պետրոսի, Մարտիրոսի մոդելը ինչ որ մի բան փչացնում, հա, միշտ այդ դիսկուսիան, բանակցությունը, հարց ու պատասխանը բոլորի սիրած բանն է, հա, որովհետև երբ որ դու հարց ես տալիս, հնարավոր է տվյալ բանը անող մարդը տեղյակել չլինի։ Քո հարցից հետո գնա պարզվի, որ կյանք ես փրկել, ասենք ինչ որ մեկի, հա, բայց չհարցնես, ասես դե իմ համար էսի լավ էր, դզվեց, անցավ, մնացած թե որտեղ ինչ ծխվեց, թող գնան իրանք մտածեն։ Որովհետև կարող է այն մյուս մասում պրոյեկտի, հա, իրանք հասել են մի հատ նենստեղ, որ էլ հետ չեն գնալու նորից նույն բանը ստուգեն։ Բայց քո ուզած փոփոխությունը այնտեղ մի բան կփչացնի։ Non-functional ու functional testing-ի տեսակները շատ հաճախ ահավոր մոտ են ու երբեմն հատվում են, հա, երբ որ ինչ որ մի բան պահանջում կարդում եք ու ինքը application-ի ֆունկցիոնալության հետ չի կապված, հա, այսինքն ֆունկցիան ճիշտ է աշխատում, բայց հարմար չի աշխատում, արագ չի աշխատում, հա, ճիշտ տեղում չի եւ այլն, դրանք բոլորը մտնում են non-functional testing-ի ծածկույթի տակ, հա, այդ performance-ը եւ հարմարավետությունը եւ в общем տենց հազարավոր բաներ ծածկվում են non-functional requirement-ով ու տեստավորվում են non-functional testing type-երով։ Բարձա։ Չէ։ Չէ, sense հա չի լինում։ Ասա հարցնում։ Հեսա կտարանջատենք։ Այսինքն սենց դիզայն արխիտեկտուրան գնում է ֆունկցիոնալիզացիա, ճիշտ է։ Դիզայնը չգիտեմ, որքան չի կամ արխիտեկտուրան App-ի արխիտեկտուրան ուրիշ level է, շատ ցածր level է, դրան вообще հիմա չենք դիտարկում, հա։ Արխիտեկտուրան, եթե նկատի ունես routing-ը, հա, edge-երի մեջ իրար մեջ գնալ գալ բան եւ այլն, այդ հա, ինչ որ միտեղ non-functional-ի մեջ է մտնում, բայց նաեւ շատ խիստ կարա ֆունկցիոնալ լինի։ Basic usability, հա։ Դրա համար էի ասում, ինչ որ մի մասով, հա, կարան իրար հետ շատ մոտ լինեն, դրա համար տվյալ պահանջը, կախված թե usability ասելով մեզնից ինչ են ուզում, հա, այսինքն որ եթե չգիտեմ button ունենք իրան հնարավոր լինի կլիկ անել, թե միշտ հնարավոր լինի կլիկ անել։ Այսինքն ինքը լինի սենց փոճուրիկ, որ կարողանաս մի կերպ գտնես իրան, թե լինի սենց մեծ։ Կապ չունի վիզուալա, թե ոչ վիզուալա, կապ ունի պահանջի տեսակից, հա։
դրա համար միշտ առաջի քայլը մեր համար այդ requirement-ը հասկանալն է, հա, հասկանալ թե ինչ կրիտերիա են ուզում մեզնից որ ծածկենք։ Չէ, տենց բան չկա։ Այն ինչը հնարավոր է ավտոմատացնել ու հնարավոր չի ավտոմատացնել, այդ լրիվ ուրիշ թեմա է, հա, բայց non-functional շատ լուրջ ավտոմատացման արեաներ կան, հա, load-ը, performance-ը եւ այլն միշտ ցանկալի ավտոմատացման ցանկալի արեաներից է, հա, որովհետեւ տեսանելի այն ինչ որ տեսանելի է մեր համար ու այն performance-ը որ իրականում գոյություն ունի, դրանք միշտ տարբեր բաներ են, որովհետև այդ performance-ի գաղափարը end user-ի մոտ միշտ իրականում ավելի վատ ցուցանիշ է ունենում, քան իրականում պրոյեկտը ունի, կախված user-ի connection-ից իհարկե, չգիտեմ, առաջին հերթին, հա, կախված load-ից եւ այլն, դրա համար non-functional requirement-ի կրիտերիաներում հստակ սահմանվում է կոնկրետ ինչ-որ բաներ, հա, այսինքն request-ի load-ի ժամանակը, user-ների քանակը այդ պահին, հա, server-ի հետ connection-ի վիճակը, որովհետև կախված դաժե սերվիսներից, թե մեր server-ը որտեղ է գտնվում, հա, ով է սպասարկում, միշտ տարբեր վիճակներում է լինում այդ ամեն ինչը։ Ու հստակ սահմանվում է, որ չգիտեմ, ասենք կոնֆիգուրացիան պետք է այսպիսին լինի, այսպիսի կոնֆիգուրացիայի ժամանակ sense պիտի լինի։ Դրանք բոլորը գրած է, բայց կան ենթադրական ու ոնց որ ստանդարտ բաներ, հա, որ մարդիկ միշտ դրան ուշադրություն են դարձնում, կարաք կարդաք, օրինակ ժամանցային վեբսայթերի համար ինչ performance-ի թվեր կան, հա, Google-ը որպես այդպեսին շատ լուրջ ստատիստիկա էր հավաքում, հիմա չեմ հիշի հաստատ այդ թվերը, բայց ժամանակին, երբ որ user-ը սպասում էր 3 վայրկյան ավել, հա, այսինքն load-ի ժամանակը 3 վայրկյանից ավել էր տևում, user-ը կամ refresh էր անում edge-ը, կամ փակում էր եւ այլևս չէր բացում այդ սայթը, հա, տենց ստատիստիկա կա, երբ որ մարդը գործով չի մտնում այդ սայթը, այլ մտնում է, չգիտեմ, կինո նայելու կամ սերիալ նայելու կամ չգիտեմ, այդ ինչա, սոցիալական ցանց է եւ այլն, 3 վայրկյանից ավել չի սպասում։ Հա, այսինքն բացած, չբացվեց, փակում է, ասում է լավ, կես ժամից կմտնեմ։ Մանավանդ այս հարցը դիտարկեցինք end user-ի տեսակետից, որ connection-ը վատա եւ այլն, իսկ եթե product-ի տեսանկյունից, soft-ի տեսանկյունից ինքը performance-ի խնդիր է։ Հա, այսինքն նախատեսած չի, որ այդ soft-ից կարող օգտվի, ընդհանրենք, նախատեսածը X քանակի user, բայց իրականում օգտվում է X plus, ընդհանրենք։ Հա, 2X է օգտվում։ Հա, չենք կարող սպասարկենք։ Հա, այսինքն մենք նախատեսել ենք, որ մեր connection-ների քանակը 1000 հոգի է, մեր app-ը շատ արագ տարածվել է մի օրվա մեջ, դառել է 10000 ու մենք չենք կարող այդ մարդկանց սպասարկենք։ Լավ հարցեր, բայց էդի բան ոնց որ տենց ժամանցային քննարկման է, էլի, հա? Հեսա որ ընդմիջում անենք, քիչնենք խոսենք։ Hence Բաթենը մեծ եմ սարքի հատուկ նրա համար, որտեղ մեր թազը պրոդուկտն է մի փոքրացում։ Այդ ոնց որ ոչ developer-ն է որոշում, ոչ մենք ենք որոշում, հա? Երբ որ տրված է մեզ կոնկրետ պահանջ, որ պիտի լինի sense, մենք ստուգում ենք, որ լինի sense, հա? Երբ որ ինքը պետքա լինի մեծ ու սահմանված է թե ինչքան մեծ, պիտի ստուգենք, որ ուղղակի համապատասխանում է դրան։ Այսինքն բիզնեսից է, չէ՞, ասած stakeholder-ներն են ասում, ընդհանրապես այս բաթենը պետք է sense լինի, հաճախ հա, բայց կան
կան product-եր, որոնք հենց նախատեսված են տենց, որ իրանց usability կրիտերիաները պիտի համապատասխանեն ինչ որ մի հատ ուրիշ ISO ստանդարտի, որ օրինակ նախատեսված է տարիքով մեծ մարդկանց համար, հա, սահմանափակ կարողություններով մարդկանց համար եւ այլն։ Դրանք սահմանված ստանդարտներ ունեն, հա, որ պիտի համապատասխանեն դրանց, այսինքն իրանցով աշխատելն էլ է շատ հեշտ, հա, եթե դու գիտես product-ի area-ն, որտեղ է ինքը գործածվելու, կարելի է շատ հեշտ գտնել իր accessibility ու usability ստանդարտները ու ուսումնասիրել, կիրառել տվյալ պրոյեկտի վրա։ Հիմնականում խոսացինք, հա, ինչի համար է non-functional test-ը որպես այդպեսին։ Իրականում այս risk ու cost բառերը կարելի է ոնց որ վերածել տարբեր գաղափարների, բայց գին ասելով միշտ պիտի հասկանանք համ այդ մատերիալային ֆինանսական գինը, հա, համ մարդկային արժեքները, հա, մարդու կյանքից սկսած մինչև, в общем, ամեն ինչ կարա ամեն ինչի վրա կարա ազդի, դա շատ տարբեր product-ներ։ Օրինակ որպես այդպեսին, չգիտեմ, ես մի որոշ ժամանակ զբաղվել եմ dating app-երի արխիտեկտուրայով որպես CTO ու այդ ժամանակ ուսումնասիրելով մի քանի տենց շատ հայտնի բաներ մարդկանց մոտ, հա, user-ների մոտ կոնկրետ տարբեր application-ների պատճառով գրանցված ինքնասպանությունների թիվը մի հատ абսուրդի է հասնում, հա, եթե հավես կունենաք, կարաք research անեք, որ մարդիկ ինչ որ մի հատ app օգտագործելու պատճառով ինքնասպան են եղել, հա, ու չգիտեմ, ասենք այդ application-ը սարքող կամպանիայի տնօրինությունը կիսվել է երկու մասի, ու այդ մասը գնացել սարքել է մի հատ ուրիշ application, որը նախատեսված է լրիվ ուրիշ մարդկանց համար, հա, օրինակ։ Դրա համար այդ cost ասելուց նաև այդ են մարդիկ հաշվի առնում, հա, թե իրենց application-ը օգտագործելու պատճառով մարդկանց մոտ ինչ կարա լինի։ Հա, հա։ Շոկային է, իմ համար էլ էր շոկային։ Dating application-ը, այդ իրար հետ ծանոթանալու բան, տենց։ Իսկ նաև ես հանդեպ տեսնում եմ ուրախ նկարների, ուրախ տեղերում, ասում եմ, Ես ինչ լոգշային կյանքը չէ։ Այս են հիմնական պարամետրերն են, որոնց համար պատասխանատու է non-functional testing-ը, հա։ Բայց իրականում այդ բաժանումը շատ հեշտ է։ Այսինքն եթե տվյալ բանը չի կազմում application-ի business լոգիկայի մի մաս, հա, ուրեմն ինքը non-functional testing-ի տակ ընկնող ինչ-որ մի բան է։ Եթե կոպիտ ասած իր բացակայության դեպքում application-ի աշխատանքի մեջ ոչ մի բան չի փոխվում, ինքը նույն ձևով աշխատում է, հա, ուղղակի կամ դանդաղ կամ անհարմար, չգիտեմ, կամ մենակ մի device-ի վրա է աշխատում, 10 հատի վրա մնացած չի աշխատում եւ այլն, այդ ընկնում է non-functional testing-ի ծածկույթի տակ։ Ահա։ Հիմա հարցեր ունեք։ Չէ։ Պատասխանեմ բան ռոլերի տարբերությունը ինչ է ու գնանք, հա։ Functional testing engineer-ը, հա, պատասխանատու չի non-functional testing-ի համար, հա, այսինքն մարդը ում primary key-ն այդ functional testing-ն է, հա։ Կան մարդիկ ում skill փակը կախված իրենց experience-ից ծածկում է շատ տարբեր area-ներ, հա։ Այդ մարդիկ global դիտարկվում են ու կախված իհարկե փորձից ու եւս մի քանի կրիտերիայից quality engineer-ներ, հա, այսինքն մարդիկ ովքեր
global quality համար են պատասխանատու, այլ ոչ կոնկրետ մի հատ ուղղվածության համար, հա? Լրիվ նույն ձևի automation ինժեներները խորանում են կամ չգիտեմ front-end-ի ավտոմատացման վրա կամ API-ի ավտոմատացման վրա նույն ձևով եւ test ինժեներները խորանում են ինչ որ մի հատ ուղղությամբ, հա? Մարդիկ կան ում experience-ը չգիտեմ 10 տարվա է, բայց ամբողջությամբ մենակ mobile-ի է ու այդ մարդիկ կյանքում ոչ մի website-ում գործ չեն արել, հա? Կամ երբեք ոչ մի desktop app-ի վրա չեն աշխատել։ Այդ մարդիկ title-ում գրում են software test engineer in mobile, հա? Ու տենց պաշտոնները շատ տարբեր են, ամենտեղ ինչ որ մի ձևով գրած է, հա, մարդիկ փորձում են նենց սարքեն այդ պաշտոնները, որ կոնկրետ բնութագրի թե այդ մարդը այդ կամպանիայում ինչով է զբաղվում, հա, կոնկրետ ինքը հենց ինչ է անում։ Ես կասեի վրա եմ աշխատում, կասեի երեքերով գործերը տերում տողերով ու ամեն մեկի տողը ինչ-որ մի հատ անձի մասին է, ամեն մեկը մի հոգու հետ աշխատում։ Եթե ես ու իհնացություն է տալիս, որ այդ մարդու էջը մտնեմ ու վրա, որ նախորդ մոտից որ եկել է, այնտեղ այդ հաճախքի էջ մտնեմ ու ստուգեմ այնտեղ գործերը։ Բայց եթե ինքը աշխատումը չի աշխատում, այդ արխիվը ստուգումը ֆունկցիոնալությունը չէ, ինքը աշխատեց, չաշխատեց, որ աշխատել ինքը այդ մասը։ Հա։ Հիմա, եթե ինքը աշխատում է այդ ֆունկցիոնալը, եթե ես իր էջում եմ գործարք եմ անում, այդ էլ իր էջը աշխատում է, լիվ օքեյ է։ Բայց եթե ես մի քանի հատ լինք եմ բացում իր հետևից, նախորդ բացած լինքերը, ամենավերջի բացած լինքի հաճախորդի տվյալներն է ցույց տալիս օրինակ։ Այդ ում սխալն է։ Դե ֆունկցիոնալ սխալ է։ Ֆունկցիոնալի սխալ։ Ոչ ֆունկցիոնալիտետն որ իդեալի աշխատողը terminology-ն արդեն չբացի, որտեղ երկրորդի արդեն մտածել։ Չէ, ձևով չէ։ Եթե դու 3 տարբեր link ես բացում, 3 տարբեր link ես բացում, 3-դ էլ բացվում է նույն link-ը, որը որ վերջինն է, հա, API-ի խնդիր ունեք ուրեմն։ Աննայի էջում եմ, հետո բացեցի Արթուրի էջը, հետո բացեցի Տիգրանի էջը։ Հիմա ես Աննայի էջում ուզենամ գործարք անեմ, change անեմ, Տիգրանի տվյալներով անում, Տիգրանի անազգանով անում։ Բայց Աննայի տվյալները եղել մինչև FX չանեմ, ինքը չի թարմանում էջը, ոչ մի բան չի անում, այսինքն ես օգտագործեմ մնում է իմ վրա, ինձ Front-end-ի արխիտեկտուրայի խնդիր է։ Ամեն խնդիր բավարար չկա, որովհետև եթե դու ուզենաս մի բրաուզերով, ասենք, եթե 5 հատ Facebook-ը մտնես, չես կարա դու։ Ոնց։ Դիմում հա առանձին պլատֆորմով 5 հատ տարբեր Facebook-ը։ Չէ, երկու թաբում չես կարա տարբեր user-ներ ունենաս։ Չէ, Չես կարող որտեղ չի ուզում։ հա, իմ ասած իր ասածը դրա նման է, ինքով մի տեղ մտնես, չի ոչ թվում։ Դե չթողի։ Չէ, Դե հենց է դա, եթե հստակ պահանջ չի եղել, որ պիտի չթողի, հա, ինքը թողում է, որ դու բացես։ Հիմա ես Ձեր QA-ի խնդիրն է։ հասկանամ, ես որպես օգտագործող, քանի որ ես շատ եմ էջեր բացում, շատ միանգամից մի քանի գործարք եմ կարող անել, ինձ այդտեղ խնդրեմ առաջանում, բայց ոչ բոլորը։ Դե եթե ոչ մեկ չի անում։ Okay, եթե քո համար դա խնդիր է, պիտի report անես դա, այսպես, կամ սահմանափակել, հա, կամ սահմանափակել հնարավորությունը, որ մարդը չկարանա մի քանի հատ բացի, կամ եթե մի քանի հատ եմ բացել, այդ իմ browser data-ն նենց կազմակերպեք, որ ամեն tab-ում ճիշտ բան ցույց տա, հա։ Այս ինչը վերաբերվում էր type-երի կատեգորիաներին ու մեկ էլ այսօր կխոսանք, թե ինչ level-ներ գոյություն ունեն առհասարակ ու որտեղ ինչ է հնարավոր կիրառել ու ոնց։ Որպես այդպիսին вообще ամեն ինչը փորձեք դիտարկել SDLC-ական կոնկրետ ինչ-որ process-ի շրջանակներում, հա, որ հեշտանա պատկերացնելը։ Ու եթե տենց դիտարկենք, առհասարակ
4 level ենք ունենում ու 4 տեղ ենք ունենում, որտեղ կարելի է կիրառել ինչ որ հստակ դրա համար նախատեսված testing type-եր, հա։ Առաջին level-ը իհարկե այդ ամենացածր level-ն է, ցածր բարձրը պատկերացրեք բանով, հա, սկզբից մինչև վերջ, սենց, ու ինչքան ցածր level-ի մասին ենք խոսում, ինքը իրանից ներկայացնում է ավելի մանրակրկիտ աշխատանք, հա, ավելի բարդ կարելի է ասել ինչ որտեղ, բայց ավելի detailed, հա, ավելի մանրակրկիտ աշխատանք։ Առաջի level-ը այդ Unity level-ն է։ Unit բառը engineering-ում ընդհանրապես կիրառվում է հենց միշտ այդ ցածր մակարդակի վրա, հա, կոդի մակարդակի վրա ու կիրառվում է կոդի ամենափոքր հնարավոր ինքնուրույն մասի բնութագրիչ որպես, հա, կլինի դա մի հատ ֆունկցիա, կլինի մի քանի իրար հետ փոխկապակցված ֆունկցիա, բայց unit ասելով հասկանում ենք այն մինիմալ ամենափոքր կտորը, որը ընդունակ է ինքը իրանով աշխատել, հա, այսինքն ինքը ինչ որ մի բան անում է, կապ չունի ինչ, դա ֆունկցիա է, որը հաշվարկ է անում, թե ֆունկցիա է, որը, չգիտեմ, ֆայլ է upload անում, ինչ որ միտեղ, հա։ Առաջին level-ում, Unity level-ում կիրառելի է unit testing-ը որպես այդպիսի, հա։ Ինչի համար, որովհետև այդ level-ում կարելի է ասել գրեթե ուրիշ ոչ մի բանի access չունենք դեռ, հա, այսինքն ինքը այնքան փոքր կտոր է իրանից ներկայացնում, որ իրան կարելի է ծածկել միայն այդ տեսակով։ Երբ որ դիտարկենք unit-ը որպես մի փոքր ավելի մեծ մի բան, հա, այսինքն ֆունկցիաների խումբ, հա, կարելի է Unity level-ում օգտագործել, սենց ասեմ, մինչև integration-ի level կարելի է օգտագործել նաև component testing-ը, որի մասին հետո մի քիչ ավելի որ խորանանք կխոսանք, բայց դրա հաջորդ level-ը այդ integration-ի level-ն է։ Integration-ի level-ում կիրառելի են տարբեր testing type-եր, շատ տարբեր, որոնց մասին դուք մյուս դասին կպատմեք ինձ, բայց integration-ի level-ը այն level-ն է, որտեղ նոր գրված, ուրիշ տեղից բերված, նախկինում ունեցած ինչ-որ մի հատ մոդուլ ինտեգրվում է համակարգին կամ ինտեգրվում է մի հատ ուրիշ մոդուլի, հա, այսինքն այդ արդեն այն valuable երևացող level-ը, որտեղ տվյալ կոմպոնենտը արդեն առանձին ինքը իրանից ինչ-որ բան ներկայացնում է ու ինքը պիտի դառնա մեր համակարգի մի հատ մաս։ Okay, հաջորդ level-ը system testing-ը իրանից ենթադրում է արդեն պատրաստի ամբողջական ինչ-որ մի հատ product-ի տեստավորում, հա, որում նույնպես կիրառելի են տարբեր ու տարբեր testing type-եր։ Հաջորդ level-ը acceptance testing-ը դա իրանից ենթադրում է հենց այդ ընդունման հանձնման process-ը, հա, այսինքն acceptance-ը կապ չունի, հնարավոր է նաև իրականացվի internal ինչ-որ թիմի կողմից, հա, հիմնականում ինքը իրանից ենթադրում է, որ դի այն process-ն է, երբ որ կլիենտը, stakeholder-ը կամ չգիտեմ ինչ-որ մեկը ընդունում է product-ը, հա, այսինքն պատրաստի system testing-ը անցած product-ը, ինչ-որ մեկը, ինչ-որ կրիտերիաներով ասում է, okay, ստացա, հա, այսի այն էր, ինչ-որ ես ուզում եմ։ Այդ process-ը իրանից ներկայացնում է շատ ջանջալ, դաժան process, հա, երբ որ դու այսպես նստում ես, ոչ մի բան չես կարող անես, հա, ու կլիենտը ինչ ուզում անում է քո application-ի հետ։ Ինչ ուզի կարող անի, ուտեղ չես կարող ասես, ոյ, էսի մոռացել էինք, չի լինում տենց, հա, այսինքն իրանք ունենալու են իրանց սցենարները, ունենալու են կոնկրետ իրանց տված requirement-ը ու այդ սաղ հատ այդ կետերով
շատ անհավանական кейսերով սկսելու են քիչ փորել այդ պրոդուկտը, որ հասկանան այդ փողը որ տվել էին դու իրանց ուզած պրոդուկտը տվել ես թե չէ։ Okay։ Իհարկե։ Շատ տարբեր բաներ կարան լինեն, հա։ Բայց իրականում եթե process-ը ամբողջությամբ ճիշտ է գնացել, այդ acceptance-ի process-ն էլ է բան, այդպես ոնց են ասում, անցավ անցնում է, հա։ Բայց այս process-ները իմացեք, որ կարան ոնց որ մեկը մյուսից հետո նորից կրկնվեն, հա։ Այսինքն քանի որ մեր կախված թե մենք ինչ project management մոդելով ենք աշխատում, հա, ու ինչ process-ներ ենք մենք սահմանել, հնարավոր է որ մեր մոտ ամեն system testing process-ից հետո գա ինչ որ մի հատ integration-ի pool, որտեղ կամ մեր համակարգը արդեն ինտեգրվում է մի հատ ուրիշ համակարգի մեջ, կամ մենք ունենք նոր feature, որ գալիս է ինտեգրվի մեր համակարգի մեջ։ Okay, ու այդ process-ը անընդհատ կարա կրկնվի։ Մոդելները անկախ ամեն ինչից waterfall-ը մի հատ development model է, հա, որը ունի իր process-ները։ Չեմ կարող ասեմ, հա, որովհետև երբ որ կոնկրետ մոդելը կիրառվում ինչ-որ մի հատ պրոյեկտի վրա, ինքը ունի իր պատճառները, հա, երբ որ մարդիկ waterfall են անում, իրանք գիտեն խի են անում ու այստեղ այդ cost-ը ու risk-ը մեկը մյուսին ծածկում է, հա, այսինքն պրոստը տակ ասել եկեք waterfall անենք կամ պրոստը տակ ասել մենք բան scrum ենք անում, չի կարելի, հա, այսինքն դրա համար գոյություն ունեն մարդիկ, ովքեր որ զբաղվում են դրանով, հա, այսինքն իրանք միջև պրոյեկտի սկսելը արդեն իրանք գիտեն։ Project manager-ները, հա, այսինքն սահմանվում է ինչ որ կոնկրետ կրիտերիաների հիման վրա, թե խի է այս պրոյեկտը սենց արվելու։ Ու անկախ, ասում եմ, անկախ ամեն ինչից, թե ինչ մոդելով ուզում աշխատենք, testing-ի level-ները այս 4-ն են։ Հա, երբ որ գրվում է մի հատ փոճուր մի բան, երբ որ այդ փոճուր մի բաները կպնում են իրար դառնում է ինչ որ մի հատ մոդուլ, ու երբ որ դառնում է համակարգ, ու երբ որ այդ համակարգը հանձնվում է։ Տարբերությունը այն կարա լինի, թե որ level-ի testing-ի համար ովքեր են պատասխանատու։ Հա, կոնկրետ waterfall-ի դեպքում, մինչև ամբողջական պրոյեկտը պատրաստ չլինի, պրոդուկտը լրիվ սարքած չլինի, ինքը չի գնում testing-ի։ Հա, այսինքն իդեալական պատրաստի բոլոր կոմպոնենտներով համալրված լրիվ ֆունկցիոնալ աշխատող պրոդուկտը տալիս են testing-ի waterfall-ի դեպքում։ Okay, այս դեպքում integration-ի, component-ի, unit-ի բոլոր level-ները ծածկվում է մինչև պրոյեկտի պատրաստ լինելը։ Հա, այսինքն ծածկվում է development team-ի կողմից։ Հա, իհարկե այս ամեն մի level-ում կիրառվող testing-ի տեսակների ընտրությունը, հա, test case-երի դիզայնի տեխնիկաները ու բոլոր իրանից բխող քայլերը խիստ տարբեր են, հա։ Պետք է ինչպես սահմանվի, թե ինչ level-ներում ինչ գործողություններ ենք ունենալու, այլ նաև սահմանվի, թե ամեն գործողությունը իրանից ինչա ներկայացնելու, հա, որպեսզի դա պարզ լինի ոչ միայն QA թիմին, այլ նաև engineering-ի թիմին, management թիմին, կարան աշխատեն շատ տարբեր մարդիկ, հա, դիզայներներ եւ այլն, բոլորը կարդալով մեր դոկումենտը պետք է հասկանան, թե մենք ինչ ենք անում։ Նման դոկումենտներ ունենում են պրոյեկտում բոլոր թիմերը, հա։ Բացի գլոբալ ամբողջ պրոյեկտի տարածքում սահմանվող
process-երից, procedure-ներից կազմված մի հատ դոկումենտից ամեն unit ունենում է իր դոկումենտացիան։ Երբ որ ձեզ պետք լինի ծանոթանաք պրոյեկտի արխիտեկտուրային ու engineering process-ներին, դուք կկարդաք իրանց դոկումենտը ու այդ դոկումենտը կարդալուց հետո ձեզ համար պարզ կլինի engineering team-ը ինչ process-երով է աշխատում, հա? Ինչ են իրանք անում, մինչև որ ձեզ ինչ-որ մի բան հանձնում են տեստինգի։ Նույն բանը իրանց մոտ պիտի լինի, իրանք երբ որ կարդան կամ project manager-ը երբ որ կարդա, պիտի հասկանա, որ դու գրել ես ստեղ unit testing, ինչ նկատի ունես, ասենք, այդ ինչ է, ով է անում, երբ է անում, ինչի համար է այդ նախատեսված, հա? Այդ հանդիսանումը իրանից quality gate թե չի հանդիսանում։ Հա, այդ quality gate գաղափարը շատ խիստ սահմանափակում է բոլորի համար։ Հա, այսինքն դուք սահմանում եք հստակ process, որ եթե սա արած չի, առաջ գնալ չի կարելի։ Հա, եթե սա չարած դեպքում առաջ գնացինք, դրա համար պատասխանատվությունը կրում է կամ project manager-ը կամ ով որ կայացրել է այդ որոշումը։ Okay, որովհետև պրոյեկտում ցանկացած ինչ որ հաջորդ этаպում գտնված սխալը, հա, հարցա QA-ին։ Խիա էս եկել հասել ստեղ։ Էս եկել հասել է ստեղ, որովհետև ինքը իրականում պետք է բացահայտվեր այս փուլում, թե մենք կարենք կանխեինք դրա ստեղ հասնելը, հա։ Ահա։ Դե ոնց են ենթարկվում պատասխանատվության կախված է շատ տարբեր բաներից, հա, այդ NDA դոկումենտից է կախված, ով որ ու այնտեղ գրած է, որ չգիտեմ, ասենք, եթե production-ում ֆինանսական կորուստ եղավ, չգիտեմ, այդ պիտի փոխհատուցի տվյալ մարդը, ասենք, հա։ Դե լավ կլինի, որ կնքվի, էլի։ Մի կամ մի քանի։ Ոչ մի բանով, նույն բանն է։ Որովհետև այդ level-ում ինչ կարելի է անել, դրա մասին է խոսքը։ Այս անվանումները բաժանված են ըստ պրոյեկտի կյանքի, հա, այսինքն կա unity level, որտեղ կիրառելի type-ը unit testing-ը, հա, կա integration level, որտեղ կիրառելի են արդեն շատ type-եր, հա, ու նաև գոյություն ունի հենց տենց type, հա, integration testing, բայց բացի դրանից կան ուրիշ տեսակի տեստեր, որոնք էլի կիրառելի են integration-ի level-ում։ Այո։ Ունեք ուրիշ հարցեր։ Չէ՞։ Ես հարցը լավ չհասկացա, ճիշտ ասած։ Այս բուրերը որ կան, հասկանան, որովե soft-ի վրա կան, web application-ի վրա, օրինակներով փորձեն հասկանալ։ Հա։ Պատկերավոր կլիներ ավելի։ Okay, ժողովուրդ ջան։ Եկեք սենց անենք։ Պատկերացրեք հենց այդ engineering-ի process-ը, հա, ասենք X մարդը նստած իր նոր ֆունկցիան է implement անում, գրում է իր կոդը։ Հա, ինչ որ մի հատ ֆունկցիա է գրում։ Գրում է դրա հետ նաև իր unit test-ը։ Okay։ Եթե չի գրում unit test-ը, այդ unit testing-ի level-ում, հա, կարելի է անել
մի հատ ուրիշ process, հա, ենթադրենք այդ unit-ը աշխատացնել, այդ ֆունկցիան աշխատացնել առանց գրած unit test-ի, փորձել իրան manipulate անել, հասկանալ աշխատում է թե չի աշխատում։ Ի վերջո այդ գրվող կոդը կոմպիլացվում է ու դառնում է պրոյեկտ, հա, բայց միջև այդ անելը ամեն նոր ֆունկցիա գրող մարդը համոզվում է, որ իր գրած ֆունկցիան աշխատեց։ Հա, այդ unity level-ն է։ Ենթադրենք ես գրում եմ հիմա, չգիտեմ, login-ի մոդուլ։ Okay, սարքում եմ button-ը, ստուգում եմ, որ իմ button-ը աշխատում է։ Հա, այսինքն հնարավոր է իրան կլիկ անել, իրան կլիկ անելուց ինձ գալիս է sense մի հատ request, դատարկ, հա։ Այդ իմ unit-ն է հələ։ Հետո գնում եմ սարքում եմ, թե այդ request-ի մեջ ինչ է ալնելու։ Հա, request-ի ժամանակ ինձ պիտի գա login password, հա, այսինքն երկու հատ text պիտի գա։ Երբ որ սարքում եմ այդ մյուս կտորը ու իրանց կպցնում եմ իրար ու իրանք ճիշտ կպնում են իրար։ Այդ եղավ իմ unit-ի unit-ների իրար կպնելու ու unit testing-ի level-ի մի քիչ վերևը, հա, բայց ինքը մեկը մնում է unit testing-ի մակարդակ։ Այնքան ժամանակ, մինչև որ ես չեմ սարքել իմ login-ի մոդուլը, հա, այսինքն ունեցա պատրաստի երկու հատ text field, մի հատ button։ Հա, հիմա այդ ամեն ինչը պիտի աշխատի իմ համակարգում։ Okay, ես տարադրեցի, տվեցի քեզ, ասում եմ login-ը սարքել եմ։ Հա, ես, չգիտեմ, փորձել եմ, որ ճիշտ login password-ով login լինում է, սխալով login չի լինում։ Ես իմ գործը արեցի բրծա, հա, իմ unit testing-ի level-ից բրծել եմ, դու պիտի ստուգես, որ երբ որ successful login-ը, հա, դու պիտի գնաս application-ի մեջ, հա, դու արեցիր քո integration test-ը։ Այս բարոյում user ասացվում, user ասացի չէ։ Ահա։ User-ի տեսանկյունից սկսում է ստուգել։ Դու պիտի ինձ ասես, որ բա ես ինչով login լինեմ, որ login լինի, հա։ Ես գնամ, չգիտեմ, օրինակ database-ում արհեստական մի հատ user սարքեմ, կամ քեզ ասեմ, ես քեզ login, ես քեզ password, եթե սրանք հավաքես, պիտի login լինի, եթե չէ, ցանկացած ուրիշ դեպքում պիտի չլինի։ Okay, հասանք integration-ի level։ Մեր login-ի մոդուլը ինտեգրվում է ամբողջ համակարգին, հա։ Login-ը ինտեգրվեց, ունենք արդեն պատրաստի ինչ-որ բան, չգիտեմ, հարյուրավոր տարբեր բաներ կան, մեկը homepage-ն է սարքել այնտեղ, մեկը չգիտեմ ինչն է սարքել, սաղ կա, երբ որ առաջի անգամ, չգիտեմ, մի հատ end-to-end flow փորձենք, այսինքն user-ը բացեց մեր login sign-up-ը, գրանցվեց, կարողացավ login լինի, գնաց, օգտագործեց application-ը, իր գործը արեց, վերջում successful logout եղավ, փակեց, այդ եղավ մի հատ system testing-ի մի հատ ճյուղ, հա, այսինքն մի հատ հավանական end-to-end flow, որը իրանից ենթադրեց մեր system testing level-ը, հա, նոր, չգիտեմ, ասեցինք, որ okay, ախպեր, ուրեմն մեր app-ը աշխատում է, եկեք տանք user-ին։ User-ն էլ իր հերթին վերցնում է, ասում է, ահա, ախպեր, ես այդտեղ կարամ login լինեմ, login եղա, գնացի, չգիտեմ, 100 հատ ֆունկցիա կա մեջ, այդ 100-ն էլ ստուգեցի, վերջում logout եղավ, всё, ես ինչ ուզում էի մեջը կար, վերջ։ Այդ ֆունկցիոնալ ստուգում եղավ ու black box։ Ահա։ Հա։ Հիմա որ ասում եք դու քիչ առաջ ասացի կոդի մակարդակի հետ գործում եմ, չէ՞։ Ահա։ QA կոդի հետ ինչքանով գործում է։ Ինչքանով որ պետք է։ Բայց ասում եմ, ֆունկցիան կարա ստուգի։ Ժողովուրդ ջան, սենց է, կարա ստուգի, հա, բայց թե այդ իր գործն է թե չէ, այդ մի քիչ բան, սպորնի հարց է, էլի շատ։ Մոտ մի 99% դեպքում unit testing-ը այդ development-ի process է, հա, այսինքն նույն developer-ը գրում է իր գրած ֆունկցիայի unit test-ը։ Եթե չկա այդ տեստերը գրած ու ձեզ պետք է ու դուք կարաք մտնեք ինչ որ մի բան ավելացնեք։ Հա, այսինքն չես կարող ես միշտ կարելի է պահանջել, բացատրելով, որ այս sense process գոյություն ունի, ու մեզ սա պետք է, որ խուսափենք հետագայում sense խնդիրներից, հա, բայց պիտի արդարացված լինի այդ պահանջը։ Այսինքն եթե ունենք 6 հատ ֆունկցիա ունենք, հա, որը ամենավերևի level-ում կարելի է շատ հեշտ ստուգել,
չարժի 4 հատ տարբեր level-ում տարբեր process-ներ մշակել, հա, որոնք իրականում շատ ժամանակ եւ ծախս են պահանջում իրանցից, փոխարենը կարելի էր մի օրում այդ ամեն ինչը ստուգել համակարգի level-ի վրա։ Հա, այսինքն պիտի ամեն ինչ արդարացված արվի։ Հա։ Ստեղ black box-ի մասին չէր խոսքը։ Հա, ստեղ խոսքը level-ների մասին էր, թե որ փուլում ինչա տեղի ունենում, ինչա կատարվում։ Չէ, ես ինչ որ պատմեցի, այդ ամեն ինչը black box էր։ Երբ որ ես sign up լինեի, գնայի database-ում նայեի, որ իմ տված credential-ներով user-ը ստեղծվել, որի password-ը ճիշտ encryption-ով գրվել է այսինչ տեղում, username-ը այնինչ տեղում, այդ ժամանակ կլներ white box։ Հա, ես ստուգեցի ուղղակի, որ կարողանամ login լինեմ։ Հա, ինձ պետք էր, որ եթե այս երկու պարամետրն է, ես գնում եմ home page։ Եթե այդ երկու պարամետրը չի, ես չեմ գնում home page։ Okay, այդ black box-ն էր, որտեվ ես չիմացա ինչ եղավ այնտեղ, ինչ error եղավ, չեղավ, հա, այսինքն կարելի էր, չէր կարելի։ Ես գիտեմ, այս երկու պարամետրի դեպքում հայտնվում եմ ստեղ, մյուս երկուսի դեպքում Absolutely. Իհարկե կա։ Եթե հնարավորություն կա, նորից եմ ասում, միշտ ձգտեք գնալ ինչքան հնարավոր է խորք, հա։ Եթե տիրապետում եք այդ գիտելիքին, գիտեք ոնց արնելու այդ process-ը, ինչքան բաց լինի ձեր համար, այդքան ավելի հեշտ կտեսնեք, որ չէ, ախպերեսի մեր ուզածը չի, հա։ Որովհետև հետո մի հատ ուրիշ տեղում կարող ունենաք, չգիտեմ, security testing, հա։ Պետք է ստուգել, որ բոլոր user-ների, օրինակ եմ ասում, հա, email-ները այս կոդով encryption ալնում, հա, այդ ստուգելու ժամանակ, երբ որ տենակ, որ չէ, չի լինում, պիտի հետ գնանք այն առաջի unity level, հա, այդ հետ գնալ նորից այդ սաղ process-ը բերելը ավելի երկար ժամանակ է տևում, ավելի թանկ է, քան որ հենց ամենասկզբում ասել գիտես ինչ կա, այս login-ի կոմպոնենտը, որ սարքել ես, պիտի encryption-ով սարքեիր, չես սարքել։ Կարան փոփոխվեն կախված պահանջից։ Էլի մի քիչ լավ չհասկացա, բայց ոնց որ հեսա կարանամ։ Մոտեցում է ինքը։ Չէ։ Ինքը approach բառ կա, տենց։ Ինքը approach-ա, հա, աշխատելա ոչ, աշխատելա ձև, տենց։ Այդ client-ն է անում։ Ով ուզես կարող լինի այդ մարդը, ով որ պատասխանատու է acceptance-ի համար, հա, ով մտքովդ անցնի կարող լինի, բայց այդ մեզնից չի կախված, այդ իրանք են որոշում, ով է պատասխանատու լինելու իրանց կողմից այդ acceptance-ի համար։
Վերջը ըստ դրա ալնում է մեծ դիսկուսիա, հա? Իմաստանա որ ուզել ես սայթը, եղավ այդ սայթը թե չէ, մի աշխատում է թե չէ, ուրիշ հարց է։ Չէ, այդ սա նույն process-ի մեջ է մտնում։ Չէ, լավ չեն խառնում։ Մի վարքյան հեսա կասեմ։ Դու ուզել ես, չգիտեմ, պատվիրել ես X բան, հա, Amazon-ից։ Քեզ ինչ որ մեկը sense տուփով բան է բերում, չէ՞։ Դու բացում ես այդ տուփը, տեսնում ես քո ուզածն է թե չէ, ջարդվել է, չի ջարդվել, հա, եւ այլն, տարբեր բաներ ես ստուգում, նոր ստորագրում ես, որ դու ստացար, հա, բայց քո փոխարեն կարա, չգիտեմ, ընտանիքի անդամներից մյուսն էլ ստանա։ Okay, դրա համար, չգիտեմ, կա տենց բան, հա, տարբեր կրիտերիաներ, թե ով պետք է լինի այդ ընդունողը, ստացողը։ Եկել է ուրիշ ու ջարդված։ Եկել է ականջով։ Հա։ Ինչ անանում։ Ասում ես ես սա չեմ պատվիրել։ Ես չեմ ստորագրի։ Հա։ Իհարկե։ Ինձ տվեք, ինձ սա հետ ուղարկեք, ինձ վերեք դուխի։ Հա, բայց դու ապացուցում ես, որ դու ուզել ես դուխի, չէ՞։ Դու պրոստը չես ասում, ես դուխի էի ուզել, բայց այդ ֆիքսվում է այդ requirement-ների դոկումենտով։ Нет, таких ясно. Это acceptance level. Every instrument type yes. Հա, acceptance testing type-ը։ User наступил. Ինքը ըստ որ ինչ type է։ Հենց այդ acceptance testing-ի type-ի։ Բայց ինքը ծանոթ է type-ին Այդ տենց չի աշխատում։ Ոնց որ իրան պետք չի որ ծանոթ լինի, հա։ Այդ user-ի accept անելու process-ը, որը ինչ որ ստրուկտուրավորված գործողություն է, կոչվում է acceptance testing։ Բայց միջև user-ը մեկն է, մի acceptance testing-ը ինչ որ Ոնց որ դու այնքան բան ես արել միջև acceptance հասնելը, հա, որ ոնց որ էլ պետք չի։ Հաստատումն է, էլի, մարդը ասենք դու տունը տվել ես ռեմոնտ անեն, գնում ես նայես քո ուզածով են արել, թե չէ։ Հա, բայց միջև այդ իրանք, չգիտեմ, հարյուրավոր բաներ են արել, ստուգել են, որ այս լամպոչկեն որ կպցրել են չի փոխվում ընկնի մարդկանց գլխին բան, սենց, դու գնում ես արդեն նայում ես, ասում ես, հա, լավ է։ Constant, հա։ Նոր ենք սկսել ժողովուրդ։ Վերջը հասկանալի չէ, կասեմ չոր մաքսիմում, սենց գնացել եմ, այլ։ Ինչի համար առաջացել անհրաժեշտություն բաժանել type-երի, հա, որպեսզի նախ հասկանալի լինի, թե որ activity-ները ինչի համար ենք կիրառում, հա, ու ինչ արդյունք ենք ուզում ստանանք։ Բոլոր testing type-երը, որոնք կիրառվելու են ու պետք է կիրառվեն, պետք է բացատրված լինեն մեր ստրատեգիա կոչվող փաստաթղթի մեջ, հա, որի մասին նոր խոսում էինք։ Պահանջը ու էֆեկտիվությունը գալիս է նրանից, որպեսզի մենք կարողանանք ունենանք 100%-ին մոտ ծածկույթ, հա, խի 100%-ին մոտ, որտեվ ոչ էլի խոսանք դրա մասին։ Նախ հիշեք, որ 100%-անոց տեստինգը անհնար process է, հա, որովհետև կան շատ տարբեր պայմաններ։ Լավ, օքեյ, հիմա դրա մասին չէ։ Բայց, в общем, այդ type-երի կիրառումը նախատեսված է հենց դրա համար։ Տարբեր տեսակի գործողությունների կիրառումներ, տարբեր մոտեցումներ, ձևեր, հա, նույն բանի տարբեր execution-ի տեսակներ, ոնց որ ստացել են իրանց տարբեր անվանումները, հա։ Այս 100-ից ավելը շատ մեղմ է գրած, իրականում չգիտեմ քանի հատ testing type կա, անկեղծ, շատ է, հա։ Բայց ամեն մի բանը ասելուց, ոնց որ մենք մեր դոկումենտի մեջ պետք է մանրամասն սահմանենք, թե մենք ինչ նկատի ունենք,
տվյալ type ասելով, հա, որ բոլորի համար բարձ լինի։ Մենք երբ որ հասնենք ստրատեգիա ու տեստ պլան գրելու դասին, այդ ժամանակ մանրամասն կսկսեք գրել թե type-երից որը ինչի համար եք ուզում օգտագործեք, հա, օրինակ տվյալ պրոյեկտը անում ենք, չգիտեմ, մի հատ landing page ենք անում։ Այս landing page-ի համար մեզ ինչա պետք, խի է պետք, ով է անելու, երբ է անելու, որ level-ը է այդ, ինչ quality gate-ը ինքը հանդիսանում ու ոնց ենք deliver անելու իրան։ Okay, ինչ case-եր է գրվելու դրա համար, հա, ոնց է execute լինելու, հարյուրավոր բաներ կարելի է սահմանել ու միշտ հետևել այդ սահմանածին, հա, այսինքն եթե դոկումենտը սահմանված է, բայց այդ process-ը իրան չի արդարացնում, հա, ուրեմն գոյություն ունի գլոբալ խնդիր մեր process-ի մեջ կամ դոկումենտի մեջ։ Կամ մենք process-ը ճիշտ չենք իրականացնում, որը գրված էր դոկումենտում, կամ իրականացնում ենք ճիշտ ըստ դոկումենտի, բայց դոկումենտն է սխալ գրած։ Այդ անալիզի process-ը կոչվում է մետրիկաների հավաքագրման process։ Հա, մենք մետրիկաները առանձին ենք անցնելու, ահագին բարդ process է իրանից ենթադրում ու պահանջում է որոշակի experience, բայց իմացեք, որ կա այդպես բան, հա, այսինքն ոչինչ չի կարելի համարել իդեալական աշխատող ու վերջնական, որովհետև ամեն մի հատ մոտեցում կարա մի ինչ-որ X period հետո դառնա անիմաստ կիրառելի, հա, այսինքն էլ պետք չի մեզ այդպես բան ստուգել, որովհետև սրանից հետո անում ենք մի հատ ուրիշ process, հա, դրա համար ցանկացած development process անկախ իր engineering մոդելից կարա բաժանվի մի քանի ֆազայի, մի քանի ռիլիզի, մի քանի վերսիայի, այդ բաժանումները հիմնականում արվում են ըստ աշխատանքի, հա, այսինքն ուզում ենք սարքենք մի հատ, չգիտեմ, շատ մեծ product, բայց ինքը պիտի ունենա sense process-ներ, հա, այսինքն պիտի սարքվի իր 5-6 վերսիա, որ մենք գիտենք, որ երկրորդում sense բաները ավելանալու, երրորդում sense բաները ավելանալու, բայց օրինակի համար, հա, կլիենտը չի ուզում ծախսի մի անգամից $1 միլիոն իր պրոյեկտի վրա, ուզում է ամեն տարի ծախսի 100,000, որպեսզի համոզվի, որ իր ուզած պրոյեկտը աշխատում է, հա, այսքանով աշխատում է, իրան հերիքա անում է հաջորդ phase-ը, այսքանով էլ աշխատեց, հերիքա անում է երրորդ phase-ը, արդեն չի աշխատում product-ը, էլ չի ուզում շարունակի, հա, դրա համար այդ մոդելները, դոկումենտները եւ այլն կախված ֆազայից, կախված ժամկետից, կախված այդ մետրիկաներից ու անալիզի process-ներից կարան փոխվեն։ Դա իրանից ենթադրում է, որ մեր տարբեր testing type-եր, տարբեր level-ներում կիրառվող կարան ավելանան, պակասեն կամ արդեն ուղղված լինեն մեկ այլ բանի։ Okay? Հա, վերջում կտամ տենց գժական գրած ծինուն բաներ։ Հա, կուրսը ավարտելուց հետո։ Եթե դուք տենց այն վերջի օրով դուք ձերը տենց թույն սարկած չլնեք, ես կտամ։ Բայց ես շատ մեծ հույս ունեմ, որ դուք ձերը կսարքեք, էլի վերջում։ Չէ, company չէ։ Global կան այդ type-երը, ամեն պրոյեկտ կիրառում է դրանցից ոմանք։ Եթե պետք է ունենալ sense ծածկույթ, եթե ունենալու ենք sense ինչ-որ մի բան, հա, որը պետք է ստուգվի sense, ուրեմն սա այս type-ն է։ Այդ կողմից գալը ավելի հեշտ է, քան գնալ բոլոր type-երը սովորել անգիր։ Իրականում կան տենց common type-եր, մի 20-30 հատ, որ ոնց որ բոլորը գիտեն այդ ինչա, դուք էլ կիմանաք, այսօր որ տնային անեք, կիմանաք դրանք, ոնց որ բայց մի անգամից չի գալու, հա, մինչև այսօր կան բաներ, որ ես էլ չեմ հիշում, ասում են, մի հատ մի վայրկյան նայեմ,
Հա, լավ, դա էսա, օքեյ, սրա համար է սենց արվում։ Նորմալ է այդ։ Հա, այսինքն ուղղակի ֆիզիկապես հնարավոր չի, որովհետև ամեն օր կարող է մի հատ նոր մի բան օգտագործես, բայց հնարավոր է նաև, չգիտեմ, ասենք 3 տարի օգտագործես ընդամենը 5 type ու այն մնացածի մասին մոռանաս առհասարակ։ Հա, կամ չգիտեմ, ասենք լուրջ կարող է տես type լինի, որ 3 են հորինել ու մենակ այդ հորինողը գիտի դրա մասին։ Հա, իհարկե։ Ամենաէֆեկտիվ աշխատողը, հա? Իսկ այդ էֆեկտիվը պիտի կախված լինի տարբեր կրիտերիաներից, որովհետև այդ կոպիտ ասած այդ բյուջեն ոնց որ մենք չենք որոշում, հա? Այսինքն եթե մենք հստակ կարողանանք բացատրենք, որ մեզ պետք է SS, որպեսզի դուք ունենաք S, հնարավոր է կլիենտը իր բյուջեն վերանայի։ Հա, այսինքն ասի, օքեյ, մենք այդ հաշվի չէինք առել, բայց ես, հա, ուզում եմ, չգիտեմ, 150%-անոց security, դրա համար պատրաստ եմ վճարեմ կրկնակի, որ իմ security testing-ի process-ները նաև այսքանով ավելանան։ Հա, կամ մենք չունեինք նախատեսած սկզբում, որովհետև շատ հաճախ կլիենտը գաղափար չունի առհասարակ, որ կարա տենց բան լինի, հա։ Երբ որ դու բացատրում ես, ասում ես, բա գիտես, բա որ սենց բաներ լինի, սենց ռիսկեր ունենք, ինքը ասում է դե ծածկեք այդ ռիսկերը, դու էլ ասում ես այդ ռիսկերը ծածկելը արժի այսքան, հա, այսինքն այդ մի քիչ ավելի գլոբալ բան է, ոնց որ մեզնից հասնում է մենք ասենք, որ կա այս ռիսկերը, ու մենք կարանք այս ռիսկերը ծածկենք սենց, թե այդ ինչքան արժի, այդ էլ մի հատ ուրիշ մասնագետի գործ է, որ պիտի քննարկի, հա, կամ էդի արժի եւս մի տարի ժամկետ, կամ ժամկետները նույնն է մնում, արժի ավելի շատ գումար կարճ ժամկետի համար։ Այդ ամեն type ունի ինչ-որ տեսակի tool է, որով ամեն type-ը անում է, այդ բաժը type-ին, ոնց ենք մենք ընդունում, որ այդ type-ը կան, որ ընդունում ենք Էտա, ոնց որ նախ պիտի հասկանանք մենք ինչ ենք ուզում անենք, հա, հետո այդ գործողությունների համար որ type-ն է նախատեսված, ու մեր գործը հեշտացնելու համար ինչ tool կարանք օգտագործենք։ Հնարավոր է չկարանանք, բայց в общем ինչքան type կա, մի 1000 այդքան էլ tool կա, դրա համար ձև չկա մի բան ուզենաս անես, դրա համար մի հատ գործիք չգտնես, էլի։ Կարող է պետք է առնել, կարող է պետք է ուրիշը գտնել, բայց այդ ամեն ինչը, ասում եմ, միշտ առողջ բանակցությունների level-ի վրա պետք է լինի։ Նայած այդ ինչ tool է, կարող է, չգիտեմ, virtual ինչ-որ բան է, հա, կարող է Microsoft-ի tool-ը cloud-ում օգտագործվող, ուրեմն մեր application-ը պետք է գնա Microsoft-ի cloud, որ կարողանանք այդ tool-ը օգտագործենք։ Հա։ Չէ, պարտադիր չի, որ վերջինը լինի։ Պարտադիր։ Դե նայած ինչ է փոխվել մեջը։ Դուք չգիտեմ, տենց չի լինում, որ կլիենտը ուզի մի հատ ինչ-որ գործիք, հետո ասի լավ լրիվ ուրիշն եմ ուզում, եթե լրիվ ուրիշ ես ուզում, լրիվ ուրիշ պրոյեկտ է դա։ Եթե դու ուղղակի չէիր հիշում, որ չգիտեմ, download-ի ֆունկցիա ունեիր ստեղ, բայց պիտի ավելացվի, այդ change request-ը, որը նորմալ process է էլի։
Թվում է թե ինչ-որ խնդիր ունի այդ պետք չի գտնում։ Դե հա, իհարկե։ Ոնց որ այդ բանակցությունների ընթացքում է որոշվում։ Հա, դու պիտի քո մենեջմենտին բացատրես, որ ես ուզում եմ աշխատեմ այս գործիքով, որովհետև ոչ թե ես տենց քնել զարտել որոշել եմ, այլ այս tool-ը սենց է աշխատում, իսկ մեր ունեցածը նենց։ Հա, կարանք հրաժարվենք նախկինի subscription-ից, չգիտեմ, օրինակ 2 ամիս հետո, երբ որ մեր տված փողի կօգտագործենք այդ app-ը, կանցնենք նրան։ Կամ մենք, չգիտեմ, անցնում ենք մի հատ նոր process-ի, որի համար պետք են ուրիշ բաներ, որ մեր tool-ը support անի, որը չունի այս մեկը։ Ես իմ։ Հա, в принципе, մի 10 չէ, բայց ասենք 2 հա։ Չի է, 2-ից ավել չի եղել, որ պետք գա ինձ, հա, երբ, նու չգիտեմ, չէ։ Եթե 10-ը ուրեմն անցնավը չեն, էլի։ Հա, ուրեմն մի բան սխալ է գնացել հաստատ։ Դու խիստ ոնց որ չեմ կարող ասեմ։ Չէ, պետք չի։ Ուրեմն եթե տենց խիստ կարևոր է, ուրեմն տենց խիստ լուրջ tool-ով է պետք ստուգել։ Հա, այսինքն պիտի քո tool-ն էլ իրանից ինչ որ մի բան ներկայացնի, էլի։